Հենց դու սպասիր եւ ուշադիր լսիր։ Այս կանխատեսումը քեզ համար է։ Ախ, տեսնենք ով ես դու, ով հիմա ինձ դիտում է։ Մի անձնավորությունը սա օրը հեռախոսին մոտ է, ունի մեջը, ամբողջ օրը ինտերնետում, բավականին հետաքրքրասեր անձնավորություն ես, չի բացառվում միշտ ռյուկզակ ես դնում, սա կարող է նաև կապ ունենա ֆեյքերի հետ մի անձի, ով սուր լեզու ունի, կարող է նաև մարդկանց վիրավորել, կպնել, հետևում է հեռավորության վրա ինչ-որ մարդկանց, կապիշոնով ինչ-որ բաներ է հագնում սպորտիվնի ոճի, кстати, մատներիդ ուշադիր նայիր, միգուցե ճիշտ նկարագրում եմ, մատներիդ հետ կապված հետաքրքիր միգուցե խնդիրներ կա, հա, կեսը սպիտակ ոնց որ լինի, կեսը այլ գույնի, այսինքն որոշ մարդկանց մոտ սա կարող է լինել խալի տիպի ինչ-որ նշան ձեռքերի հետ։ Ինտելեկտով անձնավորություն, ում աչքերը կարող են իր վրան խաղալ, չեք կարող նայել մարդու աչքերի մեջ կոնկրետ խոսելուց, կարող է ձեր աչքերը կախել։ Բավականին սիրում եք լիձեռ լինել, գլուխգովան անձնավորություն եք։ Ամբողջ օրը կարելի է ասել զբաղված։ Եւ տեսնենք այն, ինչ ցանկանում են քեզ անձամբ հաղորդել վերին ուժերը, որ քեզ անակնկալ է սպասվում, եւ ինչ անակնկալ, ինչ որ կնոջ հետ է կապված, ինքներդ եք տեսնում, բավականին զբաղված անձնավորություն է, անգամ ժամանակ չունի գլուխը քորելու, եւ այս կինը ոնց որ լինի նվեր արարչից, տեսնում եք։ Ինչ տեսնում է, այն էլ ասում է։ Արդար է սիրում խոսել։ Մի գեղեցիկ խոսք կա, այն ինչին դուք չեք սպասում, հա։ Այստեղ պետք չէ այդ անձից վախենալ, որովհետև նա սիրում է ճշմարտությունը խոսել։ Ձեզ սպասվում է բավական լուրջ անակնկալներ հետագայում այս հետաքրքիր կնոջից, ում ասում են Աստծո նվեր, հա, ով ինքը իր հալալ քրտինքով է աշխատում եւ անգամ սիրում է անակնկալի բերել մարդկանց։ Դուք պետք է այդ մասին մտածեք եւ մի փոքր զգուշանաք այդ կնոջից։ Այ թե ինչ են ցանկանում ձեզ զգուշացնել։